Պետությունը ունի ռեզերվներ եւ պիտի աջակցի։ Ոչ թե ասի գնացեք 0%-ով վարկ վերցրեք, որ ըստ էության անարդյունավետ միջոց է, որովհետեւ հիմա վտանգ կա, որ բանկերը իրանց մտերիմ գործարարներին կվերցնեն կտան այդ 0%-ով վարկերը։ Այդ վարկերը գործարարները կվերցնեն, բանկերի մտերիմ գործարարները, իրենց բարձր տոկոսով վարկերը կփակեն եւ կունենան 0%-ով վարկ։ Շրջանառու միջոցից կվճարեն այդ աշխատավարձերը, կասեն, տեսեք, էս արեցինք, բայց այդ փոքր օգտագործվի նաև իրանց մեծ վարկերը փակելու, այսինքն դա չի հասնի քաղաքացուն, որը տուժված է։ Հետևաբար, երբ որ մարդիկ բանկերից բողոքում են, պետք չի նորից այդ ուղարկել մարդկանց բանկեր։ Միացյալ Նահանգներում, օրինակ, ծրարով նշված աջակցությունը ուղարկվում է մարդկանց տներ, ոչ թե ասում են գնացեք բանկեր։ Հասկանալի է, որ ամբողջությամբ այս իրավիճակում ես ասեմ, որ բոլորն են այս կամային չափով տուժում, և հետևաբար պատասխանատվությունը յուրաքանչյուրս մեր չափով պիտի փորձենք թեթևացնել ամբողջ պետության բեռը, բայց դա չի նշանակում իհարկե, որ պետությունն իր պարտավորությունները չի կատարում և չի կատարելու, առաջիկայում կներկայացվեն այն առաջարկները, որոնք այս պայմաններում հաղթահարման մեխանիզմներ կլինեն նաև բացասական հետևանքները մեղմելու առումով։ Ես կարծում եմ, որ արդարացված է այդ առումով այն գործողությունները, որը ձեռնարկում է կառավարությունը, ես լրիվ արդարացված եմ համարում, որովհետև քաղաքացիներին այդ գումարները տալը նշանակում է պարզապես սոցիալական բեռ թեթևացնել, և որը ուղղակի այդ պահին ծախսելի է, ոչինչ չի տալու։